Հայաստանի ազարխոշոր հարկոչարողների ցանկում 2022 թվականի տվյալներով 49-րդ հորիզոնականը զբաղեցնում է առևտրի ոլորտում գործունեություն իրականացնող SAS Group ժամանակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 5,267,137,000 դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 3,882,826,000 դրամ վճարել են հարկերի գծով, 1,384,332,000 դրամ մակսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 455,193,000 դրամ շահութարկի գծով է վճարել, 1,128,399,000 դրամ եկամտային հարկի գծով, 3,016,108,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 21,428,000 դրամ ակցիզային հարկի գծով և 646,010,000 դրամ այլ հարկեր է վճարել մուտք արել պետական բյուջեից։